Բարի լույս սիրելիներ, բոլորիս բարլուսը բարի լինի, ես հենց նոր արթնացել եմ, լվացվեցի, պատրաստվեցի և ուզում եմ սուրջ պատրաստենք բոլորս միասին և վայելենք. Այստեղ ունեմ շատ համեղ մրգերը, grapefruit, տանց, dragon fruit, խնձոր, կակտուսի թուզը, միրգը, այսպես ասաց, այստեղ նույնպես տանց է, հատապտուղները, ելակ, մալինա, մոշ և հապալաս, ձմերուկ և մեր համեղ ընտիր պապայան, կտրելու ենք և վայելենք սիրելիներ, դե եկեք անցնենք գործի, այստեղ պատրաստ է իմ սուրջի բաժակը և սրջեպը, պատրաստելու եմ սուրջ, ասեմ այստեղ գտնվող բոլոր մրգերը և հատապտուղները արդեն լվացել և պատրաստել եմ, հիմա այստեղ կտեղադրենք մեր հատապտուղները, պատրաստեք սիրելիներ, պատրաստեք համեղ սուրջերը, ինչպես առաջ սուրջը խմում էինք և սուրջ խմողներից մեկը անպայման բաժակ էր նայում, նստում, զբաղվում էինք, լավ ժամանակ էինք անցկացնում միասին, թե հարևաններով, թե ծանոտներով, հիմա ասեք տեսնեմ ձեր մեջից, կամ եկը, ով բաժակ է գուշակում, այսպես ասաց, մեկը կլինի, հնարավոր չի, որ չլինի։ Ահա, համեղ, համեղ, հավեսով պատրաստենք և մի հատ հավեսով սարջենք, մեկնել ուտեմ։ Ելակները սիրելնեք, տեսեք ինչ գեղեցիկ ստացվեց, սա կդնենք այս կող, կդնենք այս կողմ և կանցնենք հաջորդին, grapefruit, սա երևի մեծ կլինի, ավելի լավ է, անենք երկու կտոր այսպես,
պայման առավոտյան, երբ որ արթնանում եմ, դռները, պատուհանները բացում եմ մեզ մոտ. Շոք է. Ահա. Հիմա կկտրենք տանձը. Շատ ջրալի համեղ տանձ է, ինչպես ասել եմ, ջրալի, ջրալի, ահա սա էլ այսպես, հիմա կկտրենք կակտուսի միրգը, կակտուսի թուզը, այսպես կտրում ենք, ես ուզում եմ ցույց տալ, թե մեջը ինչպիսին է, նայեք սիրելիներ, ոնց որ ճակնդեղի գույն լինի, կարմրությունը, և ինքը շատ համեղ է, յուրահատուկ հոտ չունի, բայց ինքը շատ համեղ է, ասեմ, որ այս միրգը իր մեջ պարունակում է շատ կորիզներ, հիմա կկտրենք և կտեսնենք. Ասեմ, որ ես դեռ հիվանդ եմ, լավ չեմ լավացել, ձայնիցս արդեն կգուշակեք, երեկ և այսօր շատ ուժեղ գլխացավ ունեի, դեղեր եմ խմել օգտագործել, և ունեմ, ասեմ, որ ունեմ ուրացություն, պկվացություն, ահա սիրելիներ, հրա տեսեք, թե ինչպիսին է, և կորիզները նայեք, կորիզները ասեմ, որ պապուկ չեն, իրենք չոր կոշտ կորիզներ են, բայց հաճելի ուտվում է, մի հատ է կմաքրենք, թողլի մի երկու հատ, ինչպես ասել եմ, ես գնումներ շատ-շատ եմ սիրում կատարել, մրգեր եմ շատ սիրում, չարազեղեն, չրեղեն, հատապտուղներ, բայց ասենք այնպես չի, որ շատ-շատ եմ ուտում, ուղակի սիրում եմ և ամեն օր պարտադիր պետք է ուտեմ, թեկուզ լինի մեկ հատիկ, երկու հատիկ, պարտադիր պետք է ուտեմ. Եվ մրգեր, և հատապտուղն է, և չարազեղ են, պարտադիր, և չորացրած մրգեր, տարբեր, տարբեր տեսակի, հնց այլ մաքրենք, վերջում ցույց կտամ, թե ինչպես ստացվեց մեր մրգերի ավսեն, fruit plates, այսպես է կոչվում, ես այստեղ դրել էի հատապտուղները, երբ որ լվացել էի, հիմա կկտրենք dragon fruit-ը, ես ինչպես ասել եմ, ես այս տեսակն եմ սիրում, կամ տեսակներ dragon fruit-ների, բայց ես սիրում եմ այս տեսակը, հիմա կկտրենք և կտեսնենք, որով հետև այս տեսակը ունի և համ և հաղցրություն, ահա, սեք ինչպիսին է, հիմա կմաքրենք, այսպես անենք, այսպես էլ ինքը կարող է դուրս կալ, սիրելիներ, տեսեք, ահա, ամբողջովին, ավելի լավ է այսպես անենք, հիմա ես ձեզ ցույց տամ, թե ինչպիսին է, ահա, ահա,
Խանութում կիվի չկար, բայց ես տանը ունեմ, այնպես չէ, որ վերջանում է, նոր եմ գնում խանութ, ոչ, ես սիրում եմ այս կիվիները, որ իրենք փշոտ չեն, ահա, հիմա կտեսնենք, թե այս կիվիները ինչպիսին են ներսում, կիվիի ներսի մասը. Ես ասեմ, որ կիվին այսպես երկու կես եմ անում, դնում եմ և գթալով, փոքրի գթալով հանում մեջից և ուտում ենք, մենք այդպես ենք ուտում կիվին, բայց հիմա ես կտրում եմ, այսպիսին է կիվի ներսի մասը. Հիմա կկտրանք ձմերուկը, որպես ձմրան սեզոնի ձմերուկ, այնքան էլ վատը չէ, արդեն կեսը կտրել կերել եմ, արդեն գիտեմ, թե համը ինչպիսին է, այլ ձմերուկը, հիմա անցնում ենք պապայայի կտրելուն, սիրելուն ենք և կպատրաստենք սուրջ, ահա մեր պապայան, տեսեք ինչ մեծ է, մեծն եմ ընտրել և շատ քաղցրել լինելու, ես կուզեմ, որ մեր սիրելի շուշանը տեսնի, թե ինչպիսին է լինում պապայան, իսկական պապայան որն է, որպիսի գնի իսկական միրքը, իսկական պապայան, հիմա և ցույց կտամ, թե այս պապայան ինչքան կորիզներ է պարունակում իր մեջ, այսպես կտրում ենք, տեսեք ինչքան պապուկ առանց խրտխրտոցի, շատ պապուկ կտրվում է այս միրքը, տեսեք, ահա, վերջ, տապակեցինք, երկու մասի բաժանեցինք, տեսեք սիրելին էր, տեսեք որն է իսկական պապայան,
եւ հոտը չեմ կարող նկարագրել թե ինչ անուշ հոտ ունի, ես սիրում եմ կամ մարդիկ երևի որ չեն սիրում այս միրգը, հոտը, համը, բայց ես շատ սիրում եմ, ասեմ որ այս միրգը այնքան օգտակար է, որ այս մրգից անգամ պատրաստում են դեղեր, ստամոքսի դեղեր, ես օգտագործել եմ, ես օգտվել եմ, գնել եմ, երբ որ ունեի մարսողության հետ խնդիր, եւ ես գնեցի եւ ինձ շատ օգնեց, ասեմ որ դեղը վաճառվում է Trader Joe-ում, սիրելիներ, Trader Joe խանութում կարող եք գնել եւ դուք էլ օգտագործեք, եթե ունեք մարսողության հետ խնդիրներ։ Եվ այսպես, դե հիմա մաքրենք։ Հիմա ես ասեմ, որ կորիզը չորչ է, ինքը շատ փափուկ է, ահա։ Վրայինը տրակեց, վրայինը պոկվեց եւ մեջինը մնաց սև հատիկ է կորիզը, այսպես։ Ես կարծեմ չայնիզները օգտագործում են, ինչ որ բաներ են պատրաստում կորիզներից։ Չայնիզները ամեն տեսակի բաներ եւ օգտագործում են եւ գիտեն ինչ են անում, ինչ դեղեր են պատրաստում։ Հիմա այսպես կկտրենք գեղեցիկ։ Մի քիչ այս փոչիկի մասից կկտրենք, մեզ հարկավոր չէ։ Ահա։ Սկսանենք, կհեռացնենք կորիզները։ Այսպես, սիրելիներ։ Այո, այսպես գեղը հեռացնում ենք եւ մեր պապայան պատրաստ է։ Կուզենք կանենք 2 կտոր, կուզենք կանենք 3 կտոր, 4 կտոր, ոնց կուզենք այնպես էլ կանենք այս հրաշալի համեղ միրգը։ Հիմա ես կդնեմ այստեղ այսպես։ Ուսով եմ պատրաստում եք ձեր սուրճերը։ Ափսոս, որ շատ հեռու ենք սիրելիներ, գիտեք թե ինչ մեծ ցանկությամբ ես ձեզ կհյուրասիրեի, միասին կսրճեինք, կզրուցեինք, լավ ժամանակ կունենայինք, կտանեի ձեզ օվկիանոս, չեք պատկերացնի ինչ հաճույք է օվկիանոսում լինելը, շատ լավ ժամանակ ենք անցկացնում, կա ռեստորաններ, շատ բարձրակարգ ընտիր ռեստորաններ հենց օվկիանոսի ափին, շատ լավ ճաշ ենք ունենում ռեստորանում, շատ ընտիր, շատ համեղ խմիչք ունեն այդ ռեստորանում, մի խոսքով շատ լավ ժամանակ անցկացնեինք, դե բայց դե ինչ առած, որ ինձանից հեռու եք, ափսոս, որ հեռու եք։ Ահա սիրելիներ, եւ այսպես մեր հատապտուղը ահա, տեսեք ինչ հրաշալի ստացվեց մրգերը։ Հիմա սուրճն էլ պատրաստում ենք, ընտիր սուրճը։ Լցնում ենք ջուր։
Los Angeles-ից թար սուրճեն ուղարկել, ահա, թար մաղացած սուրճ, կոլումբիական սուրճն է, դեռ չեմ բացել, հիմա նոր պետք է բացեմ, որպեսզի սրճեմ, ահա սիրելիներ, կոլումբիան, պետք է դատարկեմ ամանի մեջ, համապատասխան, ահա իմ սուրճի ամանը, պետք է դատարկեմ այստեղ, բայց հիմա սրանից մենք կնցնենք այդ սուրճը պատրաստենք, որը շատ անուշ է, բուրում է, խառ մաղացած, ուզում եմ ես ձեզ ցույց տալ, թե ինձ ինչ են ուղարկել սիրելիներ, կարդացեք, Գորիսի լոբի, քույրիկիս ցույց եմ տալիս Անժելին, ասում է, որ կուղարկես ինձ, որպիսի ցանեմ այս տարի, օքեյ, Ամերիկայից Գորիսի լոբի, Ռուսաստան, ուղարկեմ անպայման, ահա սիրելիներ, սուրճն էլ է պատրաստ, ահա սուրճս պատրաստ է, մրգերի հետ, համեղ մրգերի հետ միասին, բոլորիդ ցանկանում եմ բարի առավոտ, ինչպես ասեցի, բոլորդ և բոլորի տնտանիքները լինեն ասո կողմից օրհնված սիրելիներ, հուսով եմ ձեր սուրճերն էլ է պատրաստ, վայելենք այս համեղ սուրճը, ես խոստանում եմ, ինչպես խոստացել եմ, լայվ եմ անել, ուղղակի ինձ լավ չեմ զգում, հիմա ի վիճակի չեմ լայվի համար, լայվ կանեմ և ավելի կշպվենք լայվի միջոցով, դե այսպես ուզում եմ առաջի ֆրթը անել, ինչպես մեր սիրելի Սուսաննան է ասում և բոլորիս բարի լույս, ահա սիրելիներ, վայելեք ձեր սուրճերը սիրելիներ, գնացինք բարի առավոտ և բարի օրվա շարունակություն բոլորիս, կհանդիպենք շատ շուտով։